Ողջույն, <վեյ> Եթերուն Fi podcast-ն է։ Թողարկումների այս շարքում անդրադառնում ենք Fastelius դուգման hartaqi.fi.pm կայքի ոչագրավ հրաապարակումներին, զրուցում աղինակների հետ։ Ողջույն, Նանե։ <վեյ> Ողջույն։ Ու անցած շապաթը <այդ> կամ շապատները նույնիսկ mezmot կարելի է ասել մի քիչ եվրասիականային, որտեղ հիմնական թեմաները, որտեղ տարածվում էր հապատակակտություն ու մանիպուլյացիա, ե հի կապված են եվրասիական միութիան երկրների ընդհանրապես նույնիսկ հապկի հետ ու այնտեղ շատ հետարքի հետակնություն նույնիսկ կարելի ասել թե ինչ զենքեր է մատակարարել ռուսաստանը հայաստանին 44 հյուրապատրազմից հետո ես գիտեմ որ այնտեղ կա սուր կտրող ծակող գործիք բայց խոսքը կփոխած եմ քեզ այո մենք գիտենք որ անկախացումից իվեր ռուսաստանը եղել է հայաստանի զենքի ծիվ 1 մատակարարը եղել է նույնիսկ տարիներ երբ ռուսական զենքը մեր սպառազինության մեջ կազմել է 90-ից 95% դոքոս, բայց պատկերը 44 օրյա պատերազմից հետո ամբողջությամբ փոխվեց եւ ըստ իսկական կարող ենք ասել որ զենքի մատակարարումը ռուսաստանից դադարել է ամբողջությամբ դադարել է կարող ենք դա պնդել մենք ուսումնասիրեցինք Ստոկհոլմի ղաղագիտական ինստիտուտի հետազոտական տվյալները բաց տվյալները նրանք նշում են որ 2020 թվականին հավանաբար պատերազմից առաջ հայաստանը պատվիրել է 4 ուղաթիռ ռուսաստանից եւ դրանց 22 թվականին հասցել են Հայաստան, ըստեղյուն այդ 4 ռազմական ուղաթիռը միակ մտակարարումն է, որը 44 օրյա պատերազմից հետո եղել է Հայաստանին եւ մենք նաեւ հիշում ենք, որ 2021 թվականին, երբ պաշտպանության նախարարը Արշակ Կարապետյանն նամակնեց Մոսկվա Սերգեյ Շոյգուի հետ կնքեց սպառազինությունների մատակարարման պայմանագիր, այդ պայմանագրի համաձայն, ինչպես հայտագայում բարձվելու էր 400 միլիոն դոլարի ոդ զենքեր մատակարարելու Ռուսաստանը և, և Սերգեյ Շայգուն աջամանակ խորթանշական դաշույն նվիրեց Արշակ Կարապետյանին եւ ասաց, որ այս պիսով կարող ենք ազդարարել Հայաստան զենքի մատակարարումը սկսված, այսինքն մեկնարկը տրված է, այսպիսի նախադասությունն է ասած, բայց ըստ այության այդ գործարքից հետո 21 թվականից հետո այդ դաշույնը միակ զենքն է, սառը զենքը, կարելի ասել, որը մատակարարվել է գործարքի շրջանակում։ Մենք գիտենք, որ երկար ժամանակ այս մասին խոսում էր ակնարկներով դերևս Հայաստանի վարչապետը երբ ասում էր որ դաշնակիցներից մեկից 100 միլիոնավոր զենքի գնում ենք իրականացնել սակայն մատակարարումը mm -hmm. չի իրականացվել արդեն այս տարվա սկզբին անվտանգության խորհրդի քարտուղարը բաց խոսեց այն մասին որ խոսքը հենց ռուսաստանի դաշնության մասին է եւ ռուսաստանը չի կատարել փաստացի իր պարտավորությունները հետա քրքիր է որ այս թեմայի վերաբերյալ տարբեր նաեւ կեղծ լուրեր են տարածվում դրանք դվատն avalishat ռուսական կողմին արդարացնելով օրինակ ժողովուրդ օրաթերթը գրել էր թե հայաստանը ինքը չի կազմակերպել լոգիստիկան այդ ցենքի այսինքն չի գնացել ցենքի հետեւից մենք հարցում ենք ուղարկել պաշտպանության նախարարություն եւ հենց պատասխանը ստանանք անպայման նյութ կկազմենք եւ մեր հեռուստատեսիլի տողներին նույնպես կտեղեկացնենք դրա մասին բայց հայաստանի պաշտպանության նախարարությունը ամենայն հավանականությամբ չի ասի որ հա մենք ուշացրեցինք լոգիստիկան բայց ռուսական կողմի ի տարբեր տենց հայտինի խոսնակներ եւս չեն հերքում այդ փաստը, որ հենց ռուսաստանը չի կազմակերպել, այո, այստեղ հենց հետաքրքիրը հենց դա է, որ երկար ժամանակ թեմայի վերաբերյալ ռուսական կողմը լռություն է պահպանում, մենք գիտենք ինչ-որ հայկական հիստերիա է բարձրանում ամեն անգամ կրեմլի քարոշճա մեխինայի մոտ, երբ որոշակի թեմայի վերաբերյալ իրենք ասելಿಕೆ են ունում, երբ օրինակ խոսքը վերաբերվում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքում ռուսական վերահսկողություն չտալուն, իրենք ամբողջ քարոշճա մեխինա ավաղագակում արձագանքում, բայց հստակ մեղադրանք էր հնչել տարիներ mm -hmm. շարունակ, որ գնել ենք ցենքը չեք մտակարել եւ քար լրություներ եւ վերջերս zatulin-ը, որը հայաստանյան շրջանակներում հայտնի է որպես հայամետ գործիչ, բացի այդ նա պատահական մարտը Ռուսաստանի Դաշնությունում Կրեմլում եւ եթե նա անում է հայտարարություն, ուրեմն դրա մեջ կա որոշակի ճշգրտված ինֆորմացիա, որոշակի դիրքորոշում, դա բացեիբաց։ Այո, համաձայնեցվածություն Կրեմլի հետ, նա բացեիբաց ասում է, որ այո, գնել եք զենքը, բայց մենք չենք կարողացել մատակարել, որտեղ սկսվել է այսպես կոչված հատուկ օպերացիան Ուկրաինայում։ Այսինքն, այս մարտին Խոստովանում է ռուսական կողմի դրթապաճառները, որոնց հետեւանք զենքը չի հասել Հայաստան եւ այս իհարկե կոնտեքստում մենք ունենք հակասող տեսակետեր որ ռուսական կողմը ինքը չի մատակարարել ինքը չի կատարել պարտավորությունը ոթե բայց զենքը գնացել է Ուկրաինա Հայաստան գալու փոխարեն հետեւաբար հայկական կողմի վրա ինչ որ տեխնիկական խնդիրներ բարթելը ինքս ինքս թվում է խդրահարույց տեղեկատվություն դրա համար մենք կստուգենք այս պայմանատեղեկատվությունը եւ կփորձենք ներկայացնել այն մեր հերոստա դիտողին մյուս քենտրալ հարույց տեղեկությունը ընդհանրապես վերջերս հայտնվում են մամուլում հատկապես այդ սունկ կայքերում ուտենս վիրուսային ախտորներոն որ հայաստանը ահա ինչ որ զենքերա ձերբերում շատ անհավանական երկրներից դա հիմնականում դրան ཐապ են տալիս ադրբեջանական քարոշչական միջոցները ու հերթը այս անգամ հասել է մեր Դաշնակից Ռազաստանին հաքի շրջանակներում եւ ահա ah Հայաստանը պետքա վերջապես զենքնի ռազմական դաշնակից Ղազախստանից բայց բարձրվեց որ բացված էր գրողասունք կայքեր եւ այնտեղ շատ ընդգծված հակառուսական շեշտադրումներ կային որոնք վերագրվում էին հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանին իբր Սուրեն Պապիկյանը անհայտ է որտեղ Ղազախստան նա մեկ անգամ այո айցելել է լել, բայց այդ այցի ընթացքում դեռ չկար այս ամբողջ խառնաշփոթը ռուսական զենքի գործարքի հետ կապված իբր Սուրեն Պապիկյանը հայտարարել է որ չնայած հապկի իրենց դաշնակից հիտսա եւ Ղազախստանի եւ Հայաստանի նկատմամբ չի կատարել իր պարտավորությունները, բայց իրենք Հայաստանը եւ Ղազախստանը, այսինքն նույն ռազմաքաղաքական դաշինքի մեջ են, հերթաբար կշարունակեն գործակցությունը եւ Զենքի սպառնունության մատակարարման mm -hmm. գործարկ կընքեն եւ այսպիսի հայտարարություններ վերագրվել Սուրեն Պապիկյանին։ Մենք ցերքեցինք, սա որ իհարկե Պապիկյանը հրաապարակային երբեք չի խոսել հայկական կողմի մտադրությունների մասին Ղազախական զենք գնելու, ավելի ճիշտ ոչ թե Ղազախական զենք գնելու, այլ Ղազախստանից ռուսական զենք գնելու եւ նաեւ բնականաբար կեղծ արբանդումը, որ Հայաստանը պատրաստվում է Ղազախստանում գնել տոս եւ սմերջ համակարգեր, սա էլ երկեցինք, բայց հետաքրքիրն այն է, որ Ադրբեջանական քարոշչա մեքենան շատ զգայուն է Հայաստանում հակառուստանյան դրամադրություններ տարածող տեղեկատվական հոսքերի նկատմամբ եւ կարծում եմ իրենց տեղեկատվական դաշտում շատ ուրախ են որ mm -hmm. երկու դաշնակից երկրների հարաբերությունները փչացել են իհարկե միանգամից այդ ցունկ կայք, կայքի տեղեկատվությունը հակինազը mm -hmm. այսպես ասած բաքվի քարոշչական հսկան տիրաժավորել էր եւ տարածել էր ամբողջ ադրբեջանական տեղեկատվական դաշտը դա էր

հերթական անգամ զարմացանք երբ հայաստանյան մամուլը նույնպես վերծրեց այդ տեղեկատվությունը առանց ստուգելու առանց հասկանալու թե դրա դրատականի ինչ ականեր են տեղադրված եւ ինչ նպատակներ կան դրա հետեւում այնزورում այդեղ հըղումը հստակ եւ միանշանակորեն տրված էր պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանին եւ արնվազը կարել էր ուղակի հաղորդագրություններով նայել կամ պաշտպանության նախարարը այո ստուգելը շատեշտ է քայքում այդ բանալի բարերով որոնում կազմակերպել ինչը չէլ արվել ու էդ ԱԲՏԿ հատվածությունը հայտնվել էր նաև Հայաստանում։ Պացիենտը Զենքի մատակարարումը, զենքի գործարքը Հայաստանի համար այնքան էլ կարևոր իրադարձություն է, հատկապես այդ պատերազմն Հայաստանում, որ եթե նման մակարդակի պաշտոնական հայտարարություն լիներ, դա, կարծում եմ, Հայաստանի ներքաղաքական եւ արտաքին քաղաքական կյանքով հետաղկրված ամբողջ լուսարանի համար ուղղակի ակնհայտ փաստ կլիներ, որը იროգություն կլիներ, բայց ի՞նչն է որ նման կարևոր հայտարարություն ուղղակի չի արվել։ Շատ լավ, բայց հերո ու չգնանք հապկից, որովհետեւ հապկի հետ կապված 1-ալ ապաթեգակտություն, ապաթեգակտությունը որն է espes կարելի ասել մանիպուլյատիվ cbindում կամ բայց ամեն դեպքում վերջն արդյունքում միևնույնն է ապաթեգակտություն հնչեցրել է փորձագետներ գայացողներից մեկը ու ասել էր որ այ հապկը չօգնում Հայաստանին, չօգնել Հայաստանին սեպտեմբերյան ագրեսիայի ժամանակ 22 թվականի, որովհետև Հայաստանը ռազմական դրություն չի հայտարարել։ Դա ինչի՞, կա արդյոք այդպիսի իրավակարգավորում։ Եթե կա, ոչ չկա նման իրավակարգավորում, այդ ընդդումը կեղծ է, բայց սա ил պետք է տեղավորեն ռուսաստանի անգործությունը արդարացնող թեզերի շրջանակում, այսինքն մենք դասում ենք քարոշչություն, որը ցույց է տալիս, մենք հիշում ենք մեդուզայի այն արտահոսքը, որի ձերքիտակ էր հայտնվել կրեմլի ուղեցույցը, ուղեց, թե ինչպես պետք է լուսաբանվեն Հայաստանի նկատմամբ ագրեսիայի, Արցախի նկատմամբ ագրեսիայի դեպքում խնդիրները, որը ամեն ինչ պետք է բարձվի հայկական կողմի վրա։ Սա ուղեցույցը, որը կրեմլը այո, այս ոչ թե ռուսական լրատվամիջոցներին ուղարկվածներ, այլ այո, նաև հայաստանյան տեղի փորձագետներին, որոշ փորձագետներին։ Այո, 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 այո։ sacan Եվ մենք տեսնում ենք, որ այդ բոլոր թեզերը եւ կեղծ լուրերը, կեղծ ծնդումները կառուցվում են, ահա, այս ուղեցույցի հիման վրա։ Այսինքն հստակ է, որ Կրեմլում կա ուղեցույց, որը տրվել է իրենց քարոշչական միջոցներին, լրատվամիջոցներին։ Դրանից, բայց այդ ենթադելու համար, ուղեցույց, որը որպիսի ավելի parts լինի, դա ընդհանրως պրակտիկա է Ռուսաստանում ցավոք չտրտի, երբ որևէ համաշխարհային կամ տարածաշրջանային իրադարձության վերաբերյալ Ռուսաստանի նախագահի աշխատակազմը ուղարկում է ուղեցույց բոլոր լա հատվա շատ ընդ թե ինչ լյուսի ներքո է դա պետքը լուսաբան այո դա вот ժողովուրդավար է հակասում է շատ սկզբունքների բայց դա այդպես է բայց մենք տեսնում ենք որ աշխատում է այո իհարկե որովհետև այդ ուղեցույցում նշվում է թե ովքեր են ճիշտ ովքեր են մեղավորները եւ այդ ըստ այդ ուղեցույցի մեղավորը միշտ հայկական կողմն է եւ ահա այս քարոշչական թեզի շրջանակում էլ մեղավորը հայաստանն է այս ռազմական փորձագետ ներկայացողը պնդում է որ Հայաստանը ադրբեջանական բոլոր ներխուժումների ընդհացքում պետք է հայտարարել ռազմական դրություն, այո, սահմանադրության մեջ այդտիսի կետ կա, որ պետությունը կարող է հայտարարել ռազմական դրություն, երբ կա արտաքին ներխուժում, բայց հապկի կանոնադրության մեջ, հապկի ընդհացակարքերում այդտիսի նախապայմանը ուղակի գույություն չունի, ոչ կանոնադրության մեջ, ոչ ճգնաժամային իրավիճակների արձանագանքման կանոնագրում, այսինքն երկու փաստաթուղթը համակարգում այն ընդհացակարքը, որ դեպքում հ գա անդամ երկրին օկնություն խտրող երկրին տալիս է այդ աճակցությունը դրանում ոչ միտեղ այդ նախապայմանը չկա եւ հայաստանը դիմել է հապկին հավուր պատշաճի ըստ ընդհացակարքերի այսինքն ըստ այս անգամը ըստ այնքանով որ երկու տարի առաջ արդեն ակնարկեց 1 տարի առաջ հապկը մեզ չի ոկնել որովհետեւ ռազմական դրություն չենք հայտարարել սա իհարկե անհետեթությունն ու եւ կանոնադրության մեջ ուղակի չկա նման բան Շնորհակալություն նανά հետարկիր զրույցի։ Շնորհակալություն թեմա նույշացության կենտրոնում ողջելու համար։ Իզմենք հանդիպենք միս անգամ դուք այդ ընթացքում կարող եք այցելել pastris.dugman.hartaki.fip.am կայքը ընդդեղ ծանոթանալ մեր մյուս հրապարակումներին, իսկ այդ պիսի կան միշտ յեղեկացված եւ պաշտպանված ապատերիկ գործունեութից եւ մանիպուլյացիայից։ Ստեացյուն կհանդիպենք միս անգամ։ Ստեացյուն։